Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, ինչ տողատակեր ունի աղմկահարույց եռակողմ հայտարարությունը, որտեղ եւ ինչպես է վարչապետի աթոռն զբաղեցնողը մոլորեցնում, խափում, գցում, բեսեդկայի մակարդակի կռուտիտ լինում, ուշադրություն շեղում, անմեղ գառան մորթիով էլ թաքցնում անհայրենիք էությունը։ Ալիևը հաստատել է, որ դեռ 3 օր առաջ, ամսի 17-ին, Նիկոլ Փաշինյանը ստորագրել է կամ համաձայնել է Սյունիքով միջանցք տալ Ադրբեջանին եւ դրանով Հայաստանի հետ հարցերը լուծվեցին։ Կան տարածքներ, որ Փաշինյանը պատրաստվում է հանձնել Ադրբեջանին, որոնք են դրանք, ինչ նշանակություն ունեն։ Արտաքուստ ինչ անմեղ հայտարարության տեքստի վրա են աշխատում Փաշինյանն ու Ալիևը։ Որն է Ռուսաստանի դերն այս ամեն ինչում, ինչու է Մոսկվան միջնորդում կամ մեր պարանոցին փաթաթում ոչ հայանպաստ քարտեզներ, ով է դրա մեղավորը, ինչու է հասարակությունն անտարբեր, կա արդյոք այս վիճահարույց հայտարարության թաքնված հավելված, տարածքներ տալով կկանխի Փաշինյանը պատերազմը Հայաստանի սահմանին, ինչպես հայտարարում է եւ դա ժողովրդի վրա ծախում որպես լավություն, կստիպի Ադրբեջանին Փաշինյանը դուրս բերել իր 600 հոգանոց զորքը մեր երկրի տարածքից եւ ինչ վատ սցենարի սպասել։ Սկզբում Արցախն էր, հետո ռազմագերիների հարցը, հետո Սյունիք, Գեղարքունիք, հիմա էլ Տավուշ ու Արարատի մարզ։ Գերագույն գլխավոր ստախոսի մանիպուլյացիաների շքերթը շարունակվում է։ Իրականում այս ամբողջ խեղկատակության մեղավորը Անկարայի եւ Բաքվի շահերն սպասարկող Փաշինյանը չէ, որը Հայաստանի սահմանները գծելու փորձի փոխարեն լավ կաներ գծեր իր ցինիզմի սահմանները։ Մեղավոր ենք բոլորս, քանի որ անտարբեր ենք։ Մեղավոր ենք եւ պատասխանատու, որ Փաշինյանն իր արկածախնդիր քայլերով շարունակում է կրակի վրա պահել բոլորիս եւ մեր պետությունը։ Մեղավոր են այո նախկինները, որոնք գրեցին չբացող կողպեկներով սահմանադրություն, որոնք չհաշվարկեցին կամ էլ միտումնավոր այնպես արեցին, որ եթե իշխանության գա անհավասարակշիռ մի մարդ, իշխանությունը հանգիստ չփոխվի, սև գործն էլ տանի մինչև վերջ։ Հիմա Փաշինյանի քայքայիչ գործունեությունը կասեցնող պետական օղակ չկա։ Խորհրդարանը պիտի ասեք, եկեք շրջանցենք թեման, անիմաստ է։ Ինչևէ, լսեք գերագույն գլխավոր գելխեղտին, ինչ ասաց առավոտյան կառավարության նիստում։ Այո, ես այդ թուղթը ստորագրելու եմ, որովհետև դա 100%-ով համապատասխանում է Հայաստանի ազգային շահերին։ Ուշադրություն դարձրիք տգիտության մակարդակին։ Որտեղից ձեզ այսքան փուչիկ ինքնավստահություն, Փաշինյան։ Այն, որ գառ են մորթում ձեր ոտքերի առաջ, ձեզ թվում է լուրջ ղեկավար եք։ Քանի ղեկավար ասացի, հիշեցի, Հայաստանը չունի ղեկավար, կամ էլ ունի, բայց ինքն էլ չգիտի այդ մասին, կամ էլ գիտի, բայց իրեն բանի տեղ չեն դնում։ Պետության ղեկավարն ըստ մեր սահմանադրության հանրապետության նախագահն է, որի քաղաքական բացակայությանը վաղուց ենք սովոր։ Արմեն Սարգսյանի գրասենյակը հայտարարել է, որ նախագահը տեղյակ չի եղել Նիկոլ Փաշինյանի ստորագրած փաստաթղթին եւ չի ներգրավել այդ աշխատանքում։ Հանրապետության նախագահը ենթադրյալ փաստաթղթին առնչվող գործընթացների եւ քննարկումների մեջ ներգրավված չի եղել եւ չէ։ Հետևաբար նա բացարձակապես տեղեկացված չէ այդ փաստաթղթի, առավել եւս դրա մանրամասների մասին։ Հանրապետության նախագահը համոզված է, որ նման գործընթացները պետք է լինեն առավելագույնս հրապարակային եւ բոլոր շահագրգիռ կողմերի ներգրավմամբ։ Ցավալի իրողություն է, որ փողոցից իշխանության եկած Փաշինյանն այնքան է իմաստազրկել պետության ինստիտուտները, որ նույնիսկ երկրի նախագահը չգիտի իր նշանակած վարչապետը ինչ է անում, տարածքային եւ փողային ինչ առևտրի մեջ է թշնամի պետության հետ։ Թեև ճշմարտության դեմ չմեղանչելու համար ասեմ, օտար պետությունների շահերին ծառայելու առումով Արմեն Սարգսյանն էլ պակաս ֆիգուրը չէ։ Անցնենք առաջ եւ փաստերով փորձենք հասկանալ,
ինչ տարածքներ է Փաշինյանը պատրաստվում հանձնել Ադրբեջան եւ արդյոք Արցվաշենի թեման կա օրակարգում։ Սա էլ ասեմ, որ պարզ լինի։ Հայտարարության հավելվածը կա, դեռ երեկվանից էր շրջանառվում համացանցում։ Փաշինյանը զարմացել էր, ինչպես է այն սպրդել մամուլ։ Փաշինյան կամ Մոսկվայից, կամ Երևանից։ Եթե Երևանից է, ուրեմն ձեր կողքը թիմ չկա։ Պատեհապաշտներ են, որոնք 0 ժամին ձեզ կոպեկով կծախեն, քանի նրանց որակն է այդպիսին։ Իսկ եթե Մոսկվայից է սպրդել, ուրեմն Ռուսաստանը մի կողմից ձեզ օգտագործում է, Թուրքիայի հետ հարցերը լուծում, մյուս կողմից էլ ձեր գյամերը քաշում, որ հանկարծ օրու մեջ չասեք Ֆրանսիա, արի զորք տեղակայի Սյունիքում։ Ինչևէ, հիմա խնդիրն արդեն Սյունիքը չէ։ Այդտեղով Փաշինյանը պատրաստվում է միջանցք տալ Ադրբեջանին դեպի Նախիջևան։ Նախիջևանի եւ Հայաստանի սահմանին էլ կա Գորդյան հանգույց, որը Փաշինյանն ու Ալիևը իբր փորձում են լուծել այս հայտարարությամբ։ Տիգրանաշեն կամ Քյարքի։ Քյարքին մեկն էր խորհրդային Հայաստանի այն 4 էքսկլավներից Սոֆուլու, Բարխուդարլու, Վերին Ասկիփարա եւ Քյարքի, որոնց նկատմամբ Ադրբեջանն ունի պահանջներ։ Խորհրդային Ադրբեջանում էլ կար մեկ հայկական էքսկլավ, Արցվաշենը։ 90-94 թվականներին պատերազմի ընթացքում այդ 5-ն էլ վերացան, 4-ը անցան անկախ Հայաստանի, մեկը անկախ Ադրբեջանի հսկողության տակ։ Վարչական այս միավորների պատմական պատկանելիության հարցը այսօր չեմ քննարկելու շատ պարզ պատճառով եւ նախընտրելի կլիներ Հայաստանի կիսագրագետ եւ անհայրենիք իշխանությունն իմանար այդ մասին։ Տուրք չտար ամեն անմեղսունակի թրքաբարո հայտարարության եւ Ադրբեջանի հետ բանակցելիս իմանար ինչ քարտեզով գնալ եւ խոսել, ոչ թե տակաթրջել թուրք տեսնելիս։ Ուսապարկերի հավաքածու, սա ձեզ է վերաբերվում։ Ուրեմն ադրբեջանական 4 էքսկլավները Հայաստանի առաջին հանրապետության, ապա եւ խորհրդային Հայաստանի կազմում են եղել։ Կարմիր Մոսկվան բավարարել է խորհրդային Ադրբեջանի հակահայկական տարածքային հավակնությունները եւ դրանք տվել Ադրբեջանին։ Սա իմացեք։ Չգիտեք, կարդացեք կամ էլ նայեք էկրանին։ Նախ խոսքը 4 անկլավների մասին է, ներկայացնեմ այդ թաքնված հավելվածը, որի մասին խոսվում է համացանցում եւ ադրբեջանական բոլոր պորտալներում այսօր հստակ խոսվում էր այդ մասին։ Խոսքը Վերին ոսկեպար, Ներքին ոսկեպար, Բաղանիս, ինչպես նաեւ Սոֆուլու եւ Բարխուդարլի շրջանների մասն է, այդ էքսկլավները մեզ համար անկլավներ, բայց Ադրբեջանի համար էքսկլավներ, այս Տավուշի մարզի հյուսիսարևելյան, Հայաստանի հյուսիսարևելյան սահմանների այս համայնքների կամ գյուղերի մասին է, ինչպես նաև հաջորդը, քիչ առաջ նշեցի Տիգրանաշենը, Քյարքին հայտնի։ Այս հատվածում Երևան Մեղրի ճանապարհին, որին քիչ հետո անդրադառնալու եմ։ Նշեցի, որ այս տարածքները ընդհանրապես եղել են Հայաստանի առաջին հանրապետության եւ խորհրդային Հայաստանի սահմաններում։ Երբ Ադրբեջանը գալիս է իր ձեռքին ունենալով 1928-29 թվականների քարտեզները եւ մեր իշխանությունը չգիտես ինչու հպարտությամբ է խոսում այդ մասին, նրանք նույնիսկ չեն էլ հասկանում, որ 28-29 թվականների խորհրդային քարտեզներով անգամ այս էքսկլավները եղել են Հայաստանի տարածքում։ Չեք հավատում, նայեք։ 1920 թվականի դեռ 20 թվականին, այստեղ ռուսերը նշված է, դեկտեմբերի դրությամբ, այսինքն Հայաստանի խորհրդայնացված Հայաստանի պայմաններում, մենք տեսնում ենք Ադրբեջանская ռեսպուբլիկա եւ Ռեսպուբլիկա Արմենիա, այս տարածքներում հյուսիսարևելյան, ինչպես նաեւ Արցվաշենի էքսկլավը եղել է Հայաստանի կազմում։ Լավ նայենք այս քարտեզին, սա 1920 թվականի արդեն խորհրդային Հայաստանի պայմաններում մեր տարածքներին է վերաբերվում։ Հաջորդ քարտեզը, որը 1928-29 թվականներին է վերաբերվում, տեսեք, Արցվաշենը ունի ցամաքային կապ ճանապարհ
խորհրդային Հայաստանի հետ։ Այն բոլոր տարածքները, որոնց մասին քիչ առաջ խոսեցի, խոսքը Տավուշի մարզի, այսյուս-արևելյան հատվածների մասին, ինչպես նաև Տիգրանաշենի կամ Քյարքիի մասին են, 28-29 թվականների քարտեզներով, խորհրդային քարտեզներով պատկանել են խորհրդային Հայաստանի։ Խորհրդային Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման խնդիրները այդպես էլ չլուծվեցին։ Դե առաջին հանրապետության շրջանում դա անելը հնարավոր էլ չէր, Վրաստանի եւ Ադրբեջանի հետ մեր սահմանները այդ ժամանակ չգծվեցին հայտնի խնդիրների պատճառով, իսկ ԽՍՀՄ տարիներին տեղի ունեցավ շատ հետաքրքիր քայլ։ Ազգամիջյան կոնֆլիկտներից խուսափելու նպատակով սահմանազատում որպես այդպիսին տեղի չունեցավ, բայց եւ նախկին Ելիզավետպոլի նահանգի Ղազախի գավառը բաժանվեց, ուշադրություն, ուզում եմ այստեղ նաև քարտեզի վրա ցույց տամ, այս գավառի մասին է խոսքը, բաժանվեց Դիլիջանի խորհրդային շրջանի, Դիլիջանի եւ ադրբեջանական Ղազախի գավառների միջև։ Այստեղ կարևոր փաստ ընդգծեմ։ Խորհրդային միության, եթե կարելի է ասել այդ իրավարար վճիռը, նախատեսում էր, որ Արցվաշենը մաս է կազմում նույն այս Ղազախի շրջանի հայկական տարածքին։ Ավելին, ինչպես տեսնում եք այս քարտեզի վրա, Արցվաշենը եւ խորհրդային Հայաստանը ունեն ցամաքային կապ։ Մենք սովորաբար Հայաստանի քարտեզը երբ տեսնում ենք գլոբուսի վրա թեկուզ կամ Google-ի միջոցով, Google-ի քարտեզների միջոցով փորձում ենք տեսնել, տեսնում ենք, որ այս անկլավը որևէ ցամաքային կապ չունի։ Այնինչ խորհրդային միության տարիներին այդ ցամաքային կապը ապահովված է եղել խորհրդային Հայաստանի հետ։ Հետագայում 1930-ականներին Ադրբեջանը Հայաստանից փոկեց Արցվաշենի հետ ցամաքային կապը եւ Կարմիր Մոսկվան այն թողեց Ադրբեջանի կազմում։ Այսինքն ամբողջությամբ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը կտրվեց Արցվաշենից եւ ցամաքային որևէ կապ արդեն գոյություն չուներ Հայաստանի եւ Արցվաշենի միջև։ Աշխարհագրությունը առաջին հերթին անվտանգության հարց է։ Լուրջ պետությունները 21-րդ դարում առաջնահերթ իրենց անվտանգության խնդիրն են լուծում։ Միայն տահասները կառաջնորդվեն պատրանքներով եւ թշնամու ջրաղացին ջուր լցնելով, հիմար թեզեր հայտարարելով, հավատալով, որ խաղաղ գոյակցության համար ճիշտ քարտեզագրում եւ չգիտեմ ինչ։ 1915 թվականը մոռացանք 1911 թվականին երիտ թուրքերի Սալոնիկի գաղտնի ժողովը, որտեղ կոնկրետ խնդիր էր դրված։ Օսմանյան կայսրության անվտանգությունն ապահովելու համար Արևմտահայաստան ամբողջությամբ պետք է դատարկել եւ թրքացնել։ Ճիշտ քարտեզը քո անվտանգությունն է։ Ոչ թե համաշխարհային առաջատար բուհերում անգիր արած տեքստերդ, գույնս գույն թութակի պոչով ցնդաբանություններդ։ Ադրբեջանն ինչ տրամաբանությամբ է գործում։ Հայերի հետ խաղաղ գոյակցության, թե մեծ Թուրանի երազանքով։ Իսկ դուք Փաշինյան, Ալիևի հետ ձեռք-ձեռքի նույն քաղաքականությունն եք իրականացնում։ Նույնիսկ եթե չեք ցանկացել նման քայլի գնալ, թեև խստորեն կասկածում են, ուրեմն այնպես չխառնեիք ամեն ինչ, որ Ռուսաստանը այդպես չվարվեր մեր հետ։ ՀԱՊԿ-ի եւ Մոսկվայի դեմ դեմարշից առաջ մի պահ մտածեիք հետևանքների մասին։ Կապիտուլյացիա ստորագրած Փաշինյան, Սոֆուլու, Բարխուդարլու, Վերին Աքսիփարա կամ Վերին Ոսկեպար եւ Տիգրանաշեն։ Ընդհանուր տարածքը 5200 հեկտար է։ Կրկնեմ, 5200 հեկտար։ Սրան եթե գումարենք փաստը, որ ձեր իշխանության օրոք Փաշինյան Ադրբեջանը Նախիջևանի կողմից 10000 հեկտար առաջ է եկել չեզոք գոտում։ Ստացվում է, որ թշնամի Ադրբեջանին եք նվիրում կամ նվիրել, թույլ եք տվել, կտակել եք, խոստացել կամ չգիտեմ ինչ եք արել, բայց Բաքվի տիրապետությանն եք հանձնել 15000 հեկտարից ավելի տարածք, այսինքն 150 քառակուսի կիլոմետր տարածք։ Հեյ, ուսապարկեր, լսեցիք, գլուխ եք հարթուկում,
անարյուն, առանց կրակոցի Թուրքին նվիրում եք Հայաստանի 150 կիլոմետր տարածք, 400 հեկտարը դարձրիք չգիտեմ ինչ։ Առանց կրակոցի Թուրքին նվիրեցիք մի ամբողջ Քաշաթաղ, Ակնա, Քարվաճար, Սանասար թղթի վրա։ Ամփոփելով, ինչ անել ձերբազատվելու այս խայտառակ հայտարարությունից, որի թաքնված մասերը այդպես էլ չեն բացահայտվելու եւ Փաշինյանական խունտան հերթական մութ գործարքն է անելու ժողովրդի թիկունքում։ 10 կետով ներկայացնեմ վիճակը եւ անելիքները։ Առաջին, քաղաքական ուժերը պետք է դեն նետեն նախընտրական մարաթոնը եւ անցնեն գործի։ Երկրորդ, Նիկոլին հեռացնելով երկիրը չի փրկվելու։ Պետք է քոքահան անել նիկոլիզմը։ Փաշինյանի եւ Չարիկ դարձած իշխանության հեռացումը ընդհանրապես գործիք է։ Երրորդ, Փաշինյան տեխնոլոգիաներով չպետք է պայքարել նրա դեմ։ Պետք է խնդիր դրվի նաեւ նման հայտարարության թաքնված հավելվածի բացահայտումը անհապաղ։ Ուրիշ խնդիր չպետք է քննարկվի։ Սուտ խոստումներ, ունկահաճո ելույթներ չպետք է հնչեն, ինչպես Նիկոլ Փաշինյանը վարվեց։ Հայտարարության մութ ցալքերի բացահայտումը չպետք է վերածել նախընտրական շոուի, քարոզարշավի, որպեսզի փողոցում մարդիկ հավաքվեն։ Չորրորդ, արտգործնախարարությունը առաջինը պիտի անցնի գործի եւ պարալիզացնի այս վարչակազմի քայքայիչ գործունեությունը։ Նախարար Արայիկ Այվազյանը, որի ազգային պետական մոտեցումները ընդհանրապես որևէ աղերս չունեն ազգադավ այս իշխանության ծրագրերի հետ, իր թիմով, պրոֆեսիոնալներով հանդերձ, ցուցադրաբար պետք է լքի արտգործնախարարության շենքը։ Ոչ դիվանագիտություն խաղալու ժամանակն է, ոչ էլ կոկետություն անելու։ Դասագրքային եւ արարողակարգային հիմարությունների մասին մտածելու ժամանակ չկա։ Պետք է կասեցնել պետության մայրամուտը։ 5-րդ, Գլխավոր շտաբի պետին եւ պաշտպանության նախարարին շտաբ պետք է հեռացնել պաշտոնից։ 6-րդ, Հայաստանում ոչինչ չի փոխվելու, եթե չփոխվի վարվող քաղաքական կուրսը։ Այդ կուրսը կվերանա, եթե փոխվի մտածողությունը։ Մեր մտածողությունից պետք է դուրս շպրտել ամենագլխավոր խոչընդոտը՝ բարդվողականությունը։ Ուրիշի միջոցով մեր երկիրը պաշտպանելու պատրանքը։ Մեր երկիրը պիտի պաշտպանենք մենք եւ մենք դա կարող ենք անել։ 7-րդ, Այսքանից հետո բոլոր նրանք, ովքեր իրենց թիվ 1 խնդիրը համարում են արտահերթ ընտրություն կոչվող խայտառակությանը մասնակցությունը, լեգիտիմացնելու են հակահայկական քաղաքականությունը, օգնելու են Նիկոլ Փաշինյանին այս խայտառակությունը կիսել բոլորի հետ եւ բարթել բոլորի գլխին, այսինքն պարտությունը կիսել։ Խայծը կուլ մի տվեք, նիկոլիզմը քոքահան անելու երկու ճանապարհ կա։ Փողոցից եկածին փողոցով հեռացնել, որքան էլ դա դուր չգա ռուսին, ամերիկացուն, եվրոպացուն կամ մոզամբիկցուն, որոնք 2018 թվականի փողոցային իշխանափոխությունը լավ էլ ընդունեցին կամ էլ երկրորդ տարբերակը լուծումը Արցախում է։ Այո, Արցախում։ Բոլոր նրանք, ովքեր գիտեն այս պատերազմի մութ էջերը, պայմանավորվածությունները, մեղավորներին, ով ում հետ ինչ գործարքի է գնացել եւ լռել են մինչեւ օրս, նրանց փրկվելու վերջին շանսն է։ Նրանք լավ գիտեն ինչպես ձերբակալել մեղավորներին եւ խառնել բոլորի խաղակարգերը, այդ թվում տարածաշրջանային խաղացողների։ 8-րդ, ով է այս ամենի կնքայրը։ Ռուսաստանը։ Գուցե։ Եթե Մոսկվան է ստիպել Փաշինյանին, ուրեմն դիվանագիտական այնպիսի սխալներ ենք թույլ տվել, որ արժանացել ենք այդ վերաբերմունքին։ Ռուսաստանն այս հայտարարությամբ, որը նոյեմբերի 9-ից սկսած երրորդն է, այս քայլով ավելի է լավացնում հարաբերությունները Թուրքիայի հետ, խնդիրները լուծում Մերձավոր Արևելքում, Ադրբեջանին մեր հաշվին պահում կոնտրոլի տակ, վերահսկում է իր գործողությունները, պահում դրանք կանխատեսելի, Բաքվի հետ գնում է տնտեսական խոր ինտեգրման, գուցե ներգրավի Ադրբեջանի ՆԻԱՏՄ եւ ՀԱՊԿ կազմում։ 9-րդ, Փաշինյանն ընկել, մեզ էլ իր հետ է քաշել ինքնասիրահարվածության
չհաշվարկված խոսքի, հախուռն պահվածքի եւ մանկապատանեկան ողջևորվածության ճահիճը։ Այս վիճակում նա չէր հայտնվի, եթե պոպուլիզմից բացի այլ գաղափարախոսություն որդեգրեր։ Փաշինյան, հիշում եք, երբ ծաղրում էիք բոլոր տեսակի իզմերը, հպարտանում էիք, որ ոչ մի գաղափարախոսություն չունեք եւ չեք ընդունում, հալածում էիք ազգայինը, գլուխ գովում, որ ճիշտ եք դուրս եկել, քանի որ մշտապես սխալվել եք։ Հավատայիք լիբերալիզմին, կոնսերվատիզմին, սոցիալիզմին, չգիտեմ, որ գրողու ցավին, հավատայիք եւ ձեր թիկունքին, այս պահերին կռնակ ունենայիք, երես ունենայիք ժողովրդի աչքին նայելու եւ օգնություն խնդրելու։ Ժողովուրդն էլ ոչ թե բաժան կլիներ, շվարած, նախկինների վերադարձի վախը փորում, արդարացներ եւ հանդուրժեր ձեր ամբովանդակ իշխանությունը։ Եվ 10-րդ վերջինը։ 1994-2018 թվականներին Նախիջևանի ուղղությամբ Ադրբեջանը չուներ առաջխաղացում։ Փաշինյանն իր հետևողական քայլերով հանցավոր անտարբերությամբ թողեց ադրբեջանցիներին մոտենալ եւ գրավել չեզոք գոտուց որքան հնարավոր է շատ տարածք։ Խոսքը 10,000 հեկտար տարածքի մասին է։ Ադրբեջանն այդ խնդիրը լուծեց մի քանի ամսում։ Կհարցնեք մեծ հայքը ինչպես այսքան փոքրացավ։ Այսպես փոքր զիջելով։ Անասնական կրքերին տուրք տալու խոստումներով օտարի կոշիկը լիզող ղեկավարներ ունենալով։ Ես ավարտեցի այսօրվային թողարկումը կհաջորդի մեր փոքր տեսահոլովակը, որը վերաբերվում է 2021 թվականի հունիսի 20-ին կայանալիք խորհրդարանի արտահերթ ընտրությանը եւ այդ ընտրությանը մասնակցել ցանկացող կուսակցությունների կամ կուսակցությունների դաշինքների, քաղաքական ուժերի եթերաժամից օգտվելու պայմաններին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, դիմդրեք։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 20-րդ հոդվածի դրույթները, Արմյուց հեռուստաընկերությունը հրապարակում է 2021 թվականի հունիսի 20-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերթ ընտրությունների նախընտրական քարոզչության ժամանակահատվածում ընտրություններին մասնակցող կուսակցություններին, կուսակցությունների դաշինքներին տրամադրվող եթերաժամի մասին տեղեկատվությունը։ Նախընտրական քարոզչության ժամանակահատվածում ընտրություններին մասնակցող կուսակցություններին, կուսակցությունների դաշինքներին տրամադրվող եթերաժամի 1 րոպեի գինը սահմանվում է 20,000 դրամ ներառյալ ավելացրած արժեքի հարկ։ Յուրաքանչյուր կուսակցությանը կամ կուսակցությունների դաշինքին նախընտրական քարոզչության ամբողջ ժամանակահատվածում կարող է տրամադրվել եթերաժամանակ ամեն օր ժամը 20-ից մինչև 21-ը։